Եթե ռուս-ուկրաինական պատերազմ չսկսվեր հիմա, այսպես ասած Զանգեզուրի միջանցքը տվել էինք թուրքերին։ Ռուս-ուկրաինական պատերազմից 1 տարի անց անդրադառնալով հարցին, թե ինչ ազդեցություն է ունեցել պատերազմը տարածաշրջանում տեղի ունեցող աշխարհակաղակական գործընթացների, մասնավորապես Հայաստանի եւ Արցախի վրա, հայտարարում է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գագիկ Մելքոնյանը։ Արդեն 1 տարի ընթացող պատերազմի ֆոնին իշխանական պատգամավորը պնդում է, Մոսկվայի մշակած սցենարը կանխվեց հենց այդ պատերազմով։ Գագիկ Մելքոնյանի խոսքով, ռազմավարական դաշնակից համարվող Ռուսաստանն անգամ տարբերակներ էր մշակել։ Օրինակ այն, որ այդ միջանցքը պետք է վերահսկեր հենց Ռուսաստանը, այնտեղ ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանն անելիք չէին ունենա։ Նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 9-րդ կետում ասվում է, տարածաշրջանում ապաշրջափակվում են բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերը։ Հայաստանը երաշխավորում է Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը, քաղաքացիների տրանսպորտային միջոցների և բեռների երկու ուղղությամբ անխոչնդոտ տեղաշարժը։ Տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ վերահսկողությունն իրականացնում են Ռուսաստանի ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները։ Գագիկ Մելքոնյանը սակայն շեշտում է, Ռուսաստանի պատկերացրած վերահսկողությունը սատ չէր։ Այն, որ Ուկրաինայի վրա Ռուսաստանի հարձակումը կանխեց Հայաստանի շուրջ ընթացող վտանգավոր գործընթացներ, պնդում է նաև քաղաքագետ Սարո Սարոյանը։ Ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատրյանը մինչդեռ պնդում է ռուս-ուկրաինական պատերազմից և ստեղծված ճգնաժամից տարածաշրջանում առավելապես օգտվեց Ադրբեջանը, հասկանալով, որ Ռուսաստանը չի կարող երկրորդ ճակատ բացել։ Իսկ այս իրավիճակում ըստ ընդդիմադիր պատգամավորի շարունակում է ռիսկային մնալ այն, որ Հայաստանը կարող է դառնալ երկու ուժային կենտրոնների՝ Ռուսաստանի և Արևմուտքի բախման վայր։ Անկախ պատերազմի արդյունքից փորձագիտական և քաղաքագիտական շրջանակները մեկ հարցի շուրջ գրեթե համակարծիք են. Ռուսաստանի ազդեցությունը հարավային Կովկասում էականորեն թուլացել է։ Արցախի նախագահի որոշմամբ Ռուբեն Վարդանյանն ազատվեց զբաղեցրած պաշտոնից։ Ինչպես եք գնահատում այս որոշումը, հաշվի առնելով սրան նախորդած դեպքերը, հայտարարությունները, որոնք հնչում էին Հայաստանից։ Ես չեմ սիրում դավադրությունների տեսություններ մեկնաբանել, ես սիրում եմ փաստերով խոսել, իսկ փաստն այն է, որ իսկապես Վարդանյանի հետ կապված խնդիրը Ալիևն անընդհատ բարձրաձայնել է և հրապարակային, և կուլիսների հետևում։ Իմ դիտարկմամբ Ռուբեն Վարդանյանի հերացումը, իհարկե, կան ներքաղաքական որոշակի կոնյուկտուրաներ, բայց ավելի շատ Մոսկվա-Բաքու պայմանավորվածությունների արդյունք է։ Ես հունվարի վերջին կանխատեսել էի, որ կա երկու սցենար, կամ Ալիևը պետք է ռազմական ճանապարհով գնար խնդրի լուծման համար, կամ ներքաղաքական ինտրիգ ստեղծեր։ Ըստ էության ընտրվել է երկրորդ ճանապարհը, բայց կարծում եմ, որ դա արվել է ավելի շատ Մոսկվայի ձեռամբ։ Կուլիսային ինտենսիվ բանակցություններ էին ընթանում, առաջիկայում էլ սպասվում է Լավրովի այցը Բաքու։ Ենթադրում եմ, որ Վարդանյանի պաշտոնանկությունը կօգտագործվի ռուսների կողմից որպես զիջում կամ ձեռքբերում, բայց իմ մտավախությունն այն է, որ Վարդանյանի պաշտոնանկությամբ իրավիճակը չի շտկվի, այսինքն եթե սրանից հետո ճանապարհը բացվեր, հանքը շահագործվեր, ապա այս գործընթացի տրամաբանությունը հասկանալի կլիներ։ Բայց ես, ճանաչելով Ադրբեջանի քաղաքականությունը, վստահ եմ, որ սրանից հետո Ադրբեջանն ավելին է պահանջելու և միայն Վարդանյանի պաշտոնանկության հիման վրա չի գնա ճանապարհի բացմանը, թեև Ալիևը սա կօգտագործի իբրև իր բացառիկ հաղթանակ։ Սա նաև յուրահատուկ փորձություն է Վարդանյանի համար, որովհետև նա իր հրապարակային ելույթներում ասել է, որ չի եկել Արցախ պաշտոնի համար, եկել է, որ լինի մարդկանց կողքին այս բարդ պահին, և եթե շարունակի իր գործունեությունը, ապա կապացուցի իր խոսքի իսկությունն այդ հարցում։ Երբ դուք ասում եք, որ սա Ռուսաստան-Ադրբեջան պայմանավորվածություն է, և նաև նշում եք, որ Ադրբեջանը սրանից ելնելով չի բացելու Լաչինի միջանցքը, այդ դեպքում ռուսական կողմի այս զոհողությունն ինչի համար է արվում։ Դե իրենք փորձում են այս կերպ ցույց տալ, որ իրենք ճնշում են գործադրել Արցախի իշխանությունների վրա, այսինքն իրենք ցույց են տալու, որ եթե սա էր դիտվում խնդիր, ապա այն վերացված է։ Իմ կարծիքով Ադրբեջանն այս փուլում առնվազն ստիպելու է սքաներային սարքեր տեղադրել ճանապարհին, թեկուզ իրենք այս պահին ներկայացված չլինեն, բայց իրենք ամեն դեպքում ունենալու են միջանցքի ելումուտի ամբողջ տեղեկատվական բազան, մի քանի ամիս անց նոր խնդիր են ստեղծելու։ Ադրբեջանի կարծիքով ինքը 1.5 տարի ժամանակ ունի, որպեսզի Արցախը հայաթափի, դրա համար էլ
Օրինակ նույն Վարդանյանի կերպարն ընկալվեց որպես դիմադրության սիմվոլ, որը չհանձնվելու կոչեր էր անում եւ դա Ադրբեջանի համար մեծ խնդիր էր դարձել։ Հաղագայի դատարանի որոշումն արդյոք ստիպելու է Ադրբեջանին բացել Լաչինի միջանցքը։ Այդ մեկնաբանությունները պետք է միջազգային իրավունքի մասնագետները տան, որովհետև նրանք են տեղյակ, թե ինչ լծակներ կան։ Դատելով հրապարակային հայտարարություններից, միջազգային իրավունքի տեսանկյունից դա իսկապես Ադրբեջանի համար արդեն իմիջային լուրջ խնդիր կլինի, բայց եթե դրանից առավել Ադրբեջանն ինչ-որ անհարմարություններ կկրի, թե չէ, չեմ կարող ասել, որովհետև իմ տիրույթում չէ։ Բայց ադրբեջանական կողմն ինչպես է մեկնաբանում այս որոշումը։ Ադրբեջանի ԱԳՆ-ի մեկնաբանությամբ դատարանն ամբողջությամբ մերժել է Հայաստանի հայցադիմումը։ Նրանք նույնիսկ չեն էլ անդրադարձել այն կետին, ըստ որի պետք է անհապաղ բացեն միջանցքը, անդրադարձել են այն կետերին, որոնք մերժվել են։ Նաև փորձել են զգուշորեն շրջանցել փաստը, որ իրենց հայցն ամբողջությամբ մերժվել է։ Ես միջազգային իրավական գործիքակ կազմը համարում եմ արտաքին քաղաքականության կարևոր լծակներից մեկը, եւ այս առումով այդ որոշումը կարևոր է։ Ուղղակի արտաքին քաղաքականությունը պետք է կարողանա դա խելացի օգտագործել, եթե չկարողանա, դա մնալու է միայն թղթի վրա։ Իսկ բացառում եք, որ Ադրբեջանն այնուամենայնիվ բացի միջանցքը հիմնավորելով դա Ռուբեն Վարդանյանի հերացմամբ, այդ կերպ նաև խուսափի ձեր ասած այլ անհարմարություններից։ Ես ուրախ կլինեի, եթե այդպես լինել, բայց իմանալով Ադրբեջանի քաղաքականությունը կարող եմ ասել, որ Ռուբեն Վարդանյանն ընդամենը չնախատեսված խոչընդոտ էր Ադրբեջանի ծրագրերի իրականացման համար, նրա պետնախարարի պաշտոն չզբաղեցնելը չի նշանակում, որ բոլոր խնդիրները վերացան։ Ադրբեջանը որդեգրել է Արցախի հայաթափման գիծը եւ պետք է դրան հասնի մինչեւ 2024 թվականը, որպեսզի 25-ին արդեն երբ քննարկվի խաղաղապահ առաքելության մանդատի երկարաձգման հարցը, այլևս նրանց մնալու հիմքեր չլինեն Արցախում։ Ռուսական կողմն էլ կարծում է, որ շարունակ զիջումների գնալով ադրբեջանական կողմին սիրաշահելու քաղաքականություն վարելով կկարողանա այդ գործընթացը կանխել։ Այդ հույսն ունեն հավանաբար եւ դրա համար են անընդհատ զիջումների գնում։ Այսինքն միջանցքի բացման հավանականությունը զրոյական է համարում։ Չէ, ես համարում եմ, որ Լավրով, Բայրամով բանակցություններից հետո այդ հարցում տեղաշարժ կլինի եւ ռուսական կողմը դա կներկայացնի որպես իր ձեռքբերում, որպեսզի իր խարխլված հեղինակությունը փորձի վերականգնել։ Ադրբեջանն էլ իր հերթին դնելու է միջանցքում սկաներային սարքեր տեղադրելու հարցը, որպեսզի երկրի ներսում էլ ցույց տան, որ բացի Վարդանյանի հրաժարականից ինչ-որ բանի ևս հասել են, Ալիևը իր դեմքը պետք է փրկի։ Ստացվում է, որ բոլորն իրենց դեմքն են փրկում մեր հաշվին։ Միանշանակ միշտ այդպես է լինում, եթե դու թույլ ես եւ քո ուժերը չես վերականգնում, բոլորը քո հաշվին պայմանավորվելու են։ Մեդիալաբի հարցերին պատասխանում էր պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը։